Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք։ Այսօր որոշել եմ ձեզ ներկայացնել Instagram-ում, Facebook-ում եւ այլ հարթակներում գործող բազմաթիվ օնլայն շոպերի իրավական կարգավորմանն առնչվող որոշ հարցեր։ Առաջինը հետեւյալն է. իրավունք ունեք արդյոք դուք գնված ապրանքը օնլայն շոպից վերադարձնել կամ պահանջել, որ այն փոխարինվի։ Այո, դուք ունեք այդ իրավունքը, օրենքով նախատեսված 14 օրյա ժամկետը վերաբերում է նաև օնլայն շոպերին եւ դուք կարող եք այդ ժամկետի ընթացքում օգտվել այդ իրավունքից։ Երկրորդ, ինչ անել, եթե դուք նախապես վճարել եք ապրանքի համար, վաճառողը խոստացել է այն ձեզ հանձնել X ժամկետում, սակայն տարբեր պատճառաբանություններով այն հանձնում է Y ժամկետում, ուշացնելով ձեզ տրամադրել այն։ Դուք կարող եք պահանջել, որպեսզի ձեր վճարած գումարը ձեզ հետ վերադարձվի, ավելին, եթե դուք կրել եք վնասներ, կարող եք պահանջել, որպեսզի նրանք հատուցեն նաև այդ վնասները։ Իսկ ինչ անել, եթե ձեզ հանձնվել է թերություններով ապրանք, ինչ անել, որ առհասարակ այս բոլոր իրավունքներից կարողանաք նորմալ կերպով օգտվել, ես կպատմեմ հաջորդ ռիլում։ Եթե ունեք հարցեր, կարող եք այդ հարցերը գրել նաև մեկնաբանություններում։